Հայաստանի առաջատար տեխնոլոգիական բանկերից Ինեկոբանկն ու հաճախորդների հետ փոխհարաբերությունների կառավարման և բիզնես ավտոմատացման ոլորտում համաշխարհային առաջատար Salesforce-ը պաշտոնապես հայտարարեցին ռազմավարական գործընկերության մասին։ Համագործակցությունն ամրագրվեց հուշագրի ստորագրմամբ, որը նպատակ ունի նոր թափ հաղորդել տեխնոլոգիական փոխակերպման գործընթացներին և խորացնելու հաճախորդակենտրոն անհատականացված լուծումների ներդրումը ֆինթեք ոլորտում։ Հուշագրի ստորագրման պաշտոնական արարողությունը տեղի ունեցավ DigiTech 2025 տեխնոլոգիական միջոցառման շրջանակում։ Salesforce-ը աշխարհահռչակ ընկերություն է, որը տրամադրում է իր ծառայությունները արդեն ավելի քան 20 տարի։ Նրանք համար մեկն են հաճախորդների հետ հարաբերության կառավարման համակարգերի շուկայում։ Դա շատ կարևոր է մեզ համար, որ օգտագործում ենք լավագույն տեխնոլոգիան, որը համակցել ենք մեր օրեցօր զարգացող նոր և լավագույն պրոդուկտների հետ և ստեղծելու ենք լավագույն արժեք մեր հաճախորդների համար։ Salesforce-ի նման միջազգային խոշոր խաղացողի մուտքը Հայաստան էապես կնպաստի մեր երկրի ճանաչելիության բարձրացմանը գլոբալ տեխնոլոգիական քարտեզում և կստեղծի նոր հնարավորություններ տեղական բիզնեսների համար՝ օգտվելու համաշխարհային փորձից ու նորարարություններից։ Ինեկոբանկի հետ մեր գործակցությունը կարևոր քայլ է ֆինանսական ոլորտում տեխնոլոգիական առաջընթացը խթանելու ուղղությամբ։ Ինեկոբանկի նորարարական մտածողությունն ու տեխնոլոգիական ներուժը ամուր հիմք են ձևավորում հուսալի գործընկերության համար և հնարավորություն են տալիս արդյունավետ կերպով կիրառել Salesforce-ի լավագույն միջազգային փորձը։ DigiConf 2025-ի ընթացքում Ինեկոբանկի գործադիր տնօրեն Հայկ Ոսկանյանը և Salesforce-ի փոխնախագահ Հրվոյե Սուպիչը ներկայացրեցին իրենց մոտեցումները հաճախորդակենտրոն տեխնոլոգիական լուծումների, տվյալների ավտոմատացման, վստահության և համապատասխանության արդյունավետ կառավարման վերաբերյալ։ Ինեկոն տեխնոլոգիական համայնքում մեծ աղմուկ է բարձրացրել։ Դա խոսում է նրա մասին, որ լուրջ թվային տրանսֆորմացիա և թվային գործիքներին շատ լուրջ ուշադրություն է դարձնում Ինեկոն։ Այդտեղից է գալիս է մեր համագործակցությունը Digitech-ի շրջանակներում։ Digitech Expo-ի օրերին իրականացվել է նաև Ձեն աուդիովիզուալ փառատոնը, որի գլխավոր հովանավորը Ինեկոբանկն է։ 3 օր շարունակ այցելուները վայելել են երաժշտություն և ցուցահանդեսներ տարբեր վայրերում 100-ից ավելի արտիստների մասնակցությամբ՝ ամբողջությամբ անվճար։ Իմ համար սենց գործընկերությունը ինքը շատ հետաքրքիր ու նոր է, որ դու կարողանում ես ոնց որ սենց միջոցով տաս այդ հնարավորությունը մարդուն։ Իր գործունեության շուրջ 30 տարում Ինեկոբանկը մշակել է բազմաթիվ տեխնոլոգիական լուծումներ և նորարարական պրոդուկտներ, Հայաստանում ներդնելով ֆինանսական ծառայությունների բոլորովին նոր մշակույթ։